մեր հանրության մեջ կամ հանրության մեջ մամուլում գուցե այդպեսին կալում կա վայ լիդյանը դիմում է միջազգային դատարան վերջ կորանք ազգովի հատ դիմում է թող դիմի այս բանը որ վայ մեզ միջազգային դատարան են դիմել ոնց է դուք մեզնից չեք վախում ոչ չենք վախում դուք մեզնից պետք է վախենաք եթե վախենալու բան կա եւ ոչ թե մենք ձեզնից Ամուրսարի հովին մերանեմ, հանքին մերանեմ, ոսին մերանեմ, մեր անվորդաշար չարին մերանեմ, վախտին մերանեմ, մեջքին մերանեմ, չնի վերևից զանգել են, այդ կո ամբա շարին մերանեմ, չլնի գրանտ պագել են, այդ կո անգրանտ չարին մերանեմ. Ամուրսարը, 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 Ամուսարը Ամուսար Ամուսարը Ամուսար Ամուսար Ամուսարի հովին մերանեմ հանքին մերանեմ ոսին մերանեմ մեր անվորդաշար չարին մերանեմ վախտին մերանեմ մեջքին մերանեմ չնի վերևից զանգել են այդ քո ամբա չարին մերանեմ չլնի կրանտ պագել են Vai con gran chan de la te Melando el turnico online